Arm aus. Ունեթանդի պետիկներ ցում դեզով ընդունեց։ Ճիշտն ասած իր պաշտոնը տենց է չիմացան գազգոմը Սիմոնյաներ։ Ինքը ասում էր նույն բաները, ոնց որ անգիր ասա, անգիր արած բաներ գար մեզ ասեր։ Անցած անգամ էլ նույն բաներ ասում, մեզ ուզում էր համոզել, որ այդ մեր խնդրանքը չնչին բանը անհնարին բան է, բայց ոչ մեկս է չհավատացինք։ Ու պարզ երևում էր, որ ինչ որ մեկի շահերից է բխում մեզ տեղափոխել, այդքան բան սեր ցուցակման այդ ամեն ինչը որ ոնց որ պատրվակ լիներ էլի, իրանց ուզելով է, կուզեին քցեին սեր ցուցակ, կուզեին կհանեն։ Էդի ոնց քցել են սեր ցուցակ, կարան նույն ձևը հանեն։ Էդի ես չեմ կարծում անհնարին բանը։ Ինչ որ մեկի շահերից բխում է մեզ տեղափոխին, թե ինչ օգուտ ունեն, էդի չգիտեմ։ Ես սեր ցուցակ ասելու չեմ կարող։ Սեր ցուցակ մեր կազմակերպությունը մի տարով ընկել է սեր ցուցակ, որը որ իրանք իրավունք չունեն, այդ կազմակերպությունը մեզ տեղափոխում են այլտեղ, հաղթանակ գյուղում, տուն ինտերնատինքից, ինչ որտեղ գնացե պայմաններն են տեսը, այդտեղ ապրելու տեղ չի։ Մեզ ուզում էին ուղակի, այն որ համոզեին, որ անհնարին բան ենք իրացից խնդրում, բայց հավատացեք, անհնարին բան չեն խնդրում, իմանանք անհնարինը չենք ասի։ Ոչ մեկ չի գալի ասում, չգինեմ, այնպես բաներ, որը գիտես, որ չի կարա լինի։ Դուք նաև շահառուներ, հա, անթևաններ, կացարանի բնակիչները նամակով դիմել էին նաև Նիկոլ Փաշինյանին։ Ու մենք մինչև հիմա բոլորս է հավատում ենք, որ Նիկոլ Փաշինյան մեր խնդրանքը, մեր դիմումը չի կարտացե։ Իրանից ավելի ցածր պաշտոնյաները չեն ուզում, որ ինքը իմանա, որովհետև մենք համոզված ենք, որ պարոն Փաշինյանը իմանա, մեր հարցին լուծում կտա, էլի sense չի թողում։ Իրանից ավելի ցածր սոցիալ-նախարարության, չգիտեմ ինչ, պաշտոնյաներ իրանց ձեռը տալի մեր տեղափոխությունը, այդպես պատճառով մեր խնդրանքը չեն ուզում փոխանցեն պարոն Փաշինյան։ Հիմա ի՞նչ եք պատրաստվում, հաստատի այսքան բնակիչներ եկել են, հա, ոչ մեկը չէ, չենք պատրաստվում իրանց սրտի ուզածով, ինչ որ մեկի գրպանները լցնելու համար, մենք տեղափոխվենք ընդ, մենք չենք գնալու ընդ։ Իրանց ներկայացրած տեղը, իրանց ներկայացրած պայմանները, մենք գնացել մեր աշկով այսքան մարդ տեսելը, չենք գնալու իրանց, կոպիտ ասած իրանց ասեղը մենք չենք թելելու։ Մեր վատ, մենք հա, մենք նորմալ պայմաններում մենք այդքան վատ ապրենք, որ ինչ-որ մեկը, հա, հարստանա։ Նկարները ցույց են տալիս։ Այո, ասացին նաև, որ ասացին, որ նաև այստեղ, հա, Վարդաշենի այս կացարանը, որտեղ որ մինչ այս բնակվել են, ասացին, որ արդեն դուրս են հանում իրենց, փաստացի քիչ չեն տալիս։ Հա, տնորենը ասի 7 օր է իր գրպանից։ Դուրս ենք մնալու։ Հա, դուրս ենք մնալու։ Կարող ենք դե պալատի